Երևանն ու Բաքուն խաղաղության հասնելու բացառիկ հնարավորություն ունեն։ Այս մասին հուլիսի 2-ին հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Պաշտոնյայի համոզմամբ հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիրը վերջ կդնի տասնամյակների հակամարտությանը, հսկայական տնտեսական հնարավորություններ կստեղծի տարածաշրջանում։ Կարծում եմ, առկա է հազվագյուտ հնարավորություն ներուժ երկրների միջև կյանքի կոչել խաղաղության համաձայնագիրը, որը ավարտին կհասցնի տասնամյակ ներդրված հակամարտությունը և ըստ էության տարածաշրջանում հսկայական հնարավորություն կստեղծի տնտեսական փոխգործակցության, տնտեսական աճի, ինչպես նաև երկրների միմյանց հետ արևելք, արևմուտք, հյուսիս-հարավ ուղղություններով կապելու համար, ասել է նա։ Ադրբեջանի նախագահը հուլիսի 2-ին վերստին պնդել է. Խաղաղության պայմանագրի կնքման կարևորագույն պայմանը Հայաստանի սահմանադրության փոփոխությունն է, քանի որ դրանում ըստ Ալիևի տարածքային պահանջներ կան իր երկրի նկատմամբ։ Քանի դեռ դա տեղի չի ունեցել, խաղաղության պայմանագիրը չի ստորագրվի, դա հասկանալի է։ Ապա գործակալության փոխանցման պասել է Ալիևը Կանադայի նորանշանակ դեսպանի հավատարմագրերն ընդունելիս, հավելելով խաղաղության պայմանագրի տեքստի վրա աշխատանքը գոնե դրա հիմնարար սկզբունքների շուրջ կարող ենք ապարտին հասցնել մի քանի ամսվա ընթացքում։ Բաքուն նաև արդեն 2 անգամ Երևանին առաջարկել է Կալինգրադյան մոդելը Նախիջևանի հետ կապի համար։ ՏԱՍ գործակալությունը հուլիսի 2-ին հրապարակել է Ռուսաստանի զինված ուժերի շարքային վարդան Հարությունյանի լուսանկարը, որը ականանտային կրակի տակ մարտադաշտից տարհանել է 12 վիրավոր զինվորի։ Հաղորդագրության մեջ ասվում է, որ Հարությունյանը կրակի տակից դուրս է բերել վիրավորներին, հասցրել տարհանման վայր, ինչպես նաև ցուցաբերել առաջին բուժօգնություն և տեղափոխել նրանց համար ժամանված մեքենան, ինչ նրանց տեղափոխելը նա շարունակել է օգնություն ցուցաբերել և հետևել նրանց վիճակին, զինվորների կյանքը փրկվել է։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչություն հուլիսի 2-ի առավոտյան Գյումրիի Շիրակ օդանավակայանում ռումբի մասին ահազանգ է ստացվել, այս մասին հայտնում է ներքին գործերի նախարարությունից։ Օդանավակայանի աշխատակիցները տարհանվել էին, փրկարարները, սարքրավորներն ու ոստիկանները տեղում աշխատում էին, ավելի ուշ պարզ դարձավ, որ կեղծ ահազանգ է եղել, որը կատարել է 36-ամյա տղամարդը, անձը ձերբակալված է։ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի նախկին ավագ և Միլանի Ինտերի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը Հայաստանում է։ Նրա որդին Համլետը շատ հետաքրքրասեր երեխա է, փորձում է ամեն ինչ իմանալ։ Ֆուտբոլիստն այդ մասին պատմել է Armenian Soccer-ին։ Որդուս մոտ ինչուները ոչ թե շատ են, այլ շատ-շատ են։ Շատ հաճելի է, որ նա այդքան հետաքրքրասեր է և փորձում է ամեն ինչին ծանոթանալ, ամեն ինչ իմանալ։ Հիմա, երբ Հայաստանում ենք, ամենից հաճախ հարցում է, ինչու քեզ բարևեց փողոցում անծանոթ մարդիկ շատ-շատ են մոտենում, բարևում։ Համլետի մոտ հարց է առաջանում. Ինչու, պատմել է ֆուտբոլիստը։